Arăt zâzbare cam neș. Ieterul nori zgădic show. Esul va teman, esul va teman. Hare! Nihoscov, te nați în caraj. Ara, Benu, cum zici du im tatin îl neș? Are lift sar ala i omna sun omna sun dustăl. Ara, Benu, ies, umorit zult martcan să ce mă zum șefem ara im chiam și imam ar tanga, ască nu ies. Ara, Thomas-i pierde, ciună, mara. Eli te ne-am kinchu în cană. Da, gănați-n caraj. Desc-si. Ասենք խոսքի երկու հատ ձու իրարը ծիծաղում են, մեկը ճակում է։ Այնչ, ասենք չամիչն էլ նայումը հայլում է, ճասումը էրնեք խաղող վաղթեր ես։ Ասենք ասում այս մեխը, փոսը, մեկը սապոնը գնում են չարգուչի ծնունդի։ Այս մեխը կանգնում է սապոնի վրա, որ դռան զանգը տա, ոտը պլստում է, անգնում է փոսը։ Վոբշում տափակի մեջ ենք հա այսօր, ասում է լալը գնում է հարսանիք, ենքան է երկում թևերը հոգնում է։ Արա լավ է Վոբշում, արա երեկատ ալարկոտ, պեսամտ ալարկոտ, նստած են ելում, մեկը տունը պաժարը անգրում։ Արա այս առաջին ասում է, ապել ես ելեմ զանգեմ պաժարնի, այս երկրորդն ասում է, ապել դե կասես, որ ես ելեմ ստեղ։ Են երորդը ֆռում ասում, արա լավ չեք էլ ալարում խոսը մեկ։ Ասում այս անգլուխ ձիավորը գնում է օպերա, մեկը ֆռում ասում, արա անջատեք ռադար եք, գլուխ չունեմ ես ձեր հետ։ Երկու հատ այլ մոլորակային խոսում են իրար հետ, ես մեկը մեկին ասում է, լսի կուրս ես Վեներա մոլորակի վրա կյանք կա, արա ասում է ինչ կյանք, վատ ես ընդ 500 աստիճան ջերմություն է։ Ասում բայց հետաքրքիր է, իսկ երկիր մոլորակի վրա կյանք կա, վատ ես արա ոնց կարա կյանքը լինի, ինձ աշխատավարձը 55,000 դրամ է։ Ասում է լեզու գրականության ուսուցչուհին գնում է ոստիկանություն ցուցմունք տալու, ես միլիցեն ասում է, դուք պնդում եք, որ ձեր տունը գող ամտեքը, պատմեք թե ինչպես դա եղավ։ Ուսուցչուհին ֆռում ասում է, սահուն քայլերով աննշմար, որպես քնքուշ մութի թև։ Արա մտտղամարդ գնում է բախտագուշակի մոտ, ես գուշակը նայում է, ասում է, ձեր զոքանչը վաղը կմահանա, արա ասում է, գիտեմ էդ այդ ցավը տանեմ, դու ասանձի քանի տարի կտան։ Մի հատ փիլիսոփը ասել է, երբեք վաղվան մի թող, էն, ինչ է այսօր սառնարանում է։ Ասում է, մամա նայի ես անանաս եմ, մը չէ պալես, դու անասուն ես։ Ես լուսամուտն ու ռագատկեն ամուսնանում են, բանգեն ու լամպուշկեն իրար մեջ պսպսում են, ասմը տենա սապովագրություն անցել ամեր աղպերը։ Երկու հատ լամպուշկա իրար տենում են, ես մեկը մեկին ասմը, աղջի մի տեսակ փոխվել ես, ասմը հա մազերը շիպցի եմ արե։ Կոտլետ Մայսով ու խզբզե պատերին, ասում է ինքն է արել։ Տրվում է վարձով։ Բաղջես քարչկցեք, թե չէ կհավաքեմ տուն կսարքեմ, նախանձից կմեռնեք։ Սմայ քուրիկ ջան, քեզ ասեցի կարաս լրիվ տգլոր պլյաժան ես, բայց էլ է պարկել ես ռեստորանի պատալոգի պատուհաններին։ Ասում արա, տենում ես ինչ ընկերասեր տղայա, ինչքան ես կոմերով անցնում ենք, միշտ սենց բարևում է, ուրախ ասնում է։ Ահ, քեֆանովը սելլաֆի տակել է քեֆանում։ Ու վերջում, եթե մոտդ էս վիճակն է, ուրեմն չես հանգստանալ, պետք ու ցրվել է, պետք առօրյա հոգսերից, ինչ եմ ուզում ասած ել, դիտեք Ղդիկ շոու անընդհատ։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, ինչ վաղը։